համեմատաբար զինադադարային ժամանակաշրջանում այս խաղաղությունը կարելի է այսպես ասել, զուտ այդ սահմանների արդյունքն է։ Իհարկե մենք ավելի լավ բնագից գիտենք այդ սահմանի, եւ կարծում եմ այսօրվանից մեր դոկտրինը, մեր պետության դոկտրինը հենց այդպեսին պետք է լինի։ Հաջորդ անգամ Ադրբեջանը նմանատիպ ինչպես 16 թվականներ քայլ անելու դեպքում մեր սահմանը լրի պետք է այլտեղ գծվի։ Մենք սա ոչ թե վերացական խոսքեր են, այլ այսօրվանից մեր տնտեսությունը, մեր մտածողությունը, մեր կրթությունը, ամեն ինչ պետք է հարմարեցնենք սրան։ Մենք պետք է սրան պատրաստ լինենք։ Մի բան հիշենք, այսօր կեղծ օրակարգով մարդիկ կան, որոնք ասում են, մեզ դիտում են որպես պատերազմասեր, իրենք խաղաղասեր, ստում են, կեղծում են։ Ես այսօր շատերին տեսա շարքերի մեջ, որոնց ճանաչում եմ, Արցախի պատերազմի բովով անցած մարդիկ, վստահեցնում եմ իրանցից շատ խաղաղություն ուզող չի լինի, որովհետև նրանք ընկերներ են կորցել, տեսել են այդ դժվարությունները, անցել են այդ փորձությունները, եւ բացառվում է, որ նրանք ավելի խաղաղասեր լինեն, քան այդ կեղծ օրակարգով մարդիկ, որովհետև մի բան պետք է պարզ հիշենք, ու տրվողին չեն հարգում, տրվողին ուրիշ բան են անում, սա պիտի մեկն միշտ հիշենք, դրա համար մենք տալու ոչինչ չունենք։ Եվ ամենակարևորը, եւ ամենակարևոր հանգամանքներից մեկը, մենք բանակցելու անգամ ոչինչ չունենք Ադրբեջանի հետ, բացառությամբ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի։ Ես հիմա մի փոքր տարբերակված եմ ասում, որտեղ մենք այսօր իրավական առումով երկու հայկական պետություն ունենք, բայց Արցախը Հայաստան է, եւ սա մեր բոլորիս մտքի մեջ է, եւ բոլորս էլ գիտենք, վերջնահաշվով լինելու է ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան, հանձինս Արցախի։